Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հարգելի խորհրդարան, ճիշտն ասած զարմանալի է, որ այս հարցին այդպես էլ ոչ ոք չանդրադարձավ և կարծեք թե հիմա էլ չեն անդրադառնալու, բայց ես պարտավոր եմ ևս մեկ անգամ բարձրաձայնել իմ մտորումները քննարկվող հարցի և հարցին առնչվող գործընթացների վերաբերյալ։ Իհարկե անչափ կարևոր է գործնականում ունենալ ժողովրդավարական արժեքները իրապես ամրագրող ընտրական օրենսգիրք, որը նաև պետք է հարտացոլի մասնագիտական և հանրային խնդիրները հուզող բազմաթիվ հարցեր և իր վերջո քննարկումների արդյունքում գալ ընդհանուր հայտարարի։ Բայց ես ուզում եմ անդրադառնալ հենց բուն ընտրությունների անցկացման հարցին։ Նախ ներկայիս իրողություններով հազիվ թե կարողանանք ընտրություններից առաջ համախմբել հասարակությանը և միաբանորեն գնալ ընտրությունների։ Հայաստանի Հանրապետության իշխանության ձևավորման գործում անքննելի է ժողովրդի կամ արտահայտումը, ժողովուրդը պետք է որոշի և այնուհետև վճռի, թե ում է տեսնում որպես իշխանություն, և որպես այդ կամ արտահայտման իրագործում ընտրությունները կան և մնում են անփոխարինելի միջոց։ Արտահերտ ընտրությունների օրակարգային լինելու մասին խոսել եմ դեռ 2020 թվականի տարեվերջին։ Միևնույն ժամանակ ուզում եմ շեշտել, որ ամենևին էական չէ ես, թե կամ մեկ այլ մեկը կլինի խորհրդարանի ներսում, բայց կա այն, ինչ ունենք։ Տեղ չտալով գուշակություններին և հորետեսությանը, ստեղծված ներքաղաքական պայմաններում հապճեպորեն կազմակերպել ընտրությունները, էլ ավելի կարող է վտանգել մեր ժողովրդին և պետությանը։ Գալիք ընտրություններում անչափ կարևոր է, որ չպարտվի մեր երկիրը և պետությունը։ Իշխանությունները հանուն մեր երկրի և հանուն մեր ժողովրդի, այդպես էլ չհամարձակվեցին գնալ ցավոտ, բայց կառուցողական լուծումների, ընտրելով բոլորին դեպի նոր փորձություն տանելու ճանապարհը, ընտրությունները։ Հարկավոր էր կազմել կամ ազգային միասնության ժամանակավոր կառավարություն, կամ արեստավարժների ժամանակավոր կառավարություն, հստակ հակաճակնաժամային ճանապարհային քարտեզով և հնարավորություն տալ ժողովրդին վերգտնել իրեն այս ծայրագույն ճգնաժամում։ Եվս տասվարկյան և վերջացնում եմ։ Ստիպված եմ կրկնվել, որ խնդրահարույց է ստեղծված իրավիճակում այս կարճ ժամանակահատվածում գնալ ընտրությունների։ Հիշեցնեմ բոլորիս ևս մեկ անգամ, որ ընտրությունները ունենում են ոչ միայն արդյունքներ, այլև հետևանքներ։